գալահեր ստանդիրություն Վարդուհի Ազումանյան, Տիկին Նազարյան, Սերժ Սարգսյանի եղբայրը Սաշիկ Սարգսյանը հայտարարություն է տարածել այն մասին, որ չի պատրաստվում վերադարձնել 30 միլիոնը, պատճառաբանելով, որ Նիկոլ Փաշինյանը իր հայտարարության մեջ չի նշել, որ դրանք անօրինական հիմքերով են ձեռք բերվել. Ինչպես կմեկնաբանեք նախ հայտարարությունը ու ինչ գործողություններ են տարվում, որպեսզի պարզվեն արդյոք կան ինչ-որ ապացույցներ, որոնք հիմնավորում են դրանց անօրինական ձեռք բերված լինելու հանգամանքը. Ապօրինի հարստացման հարցով կարծում եմ պետք է զբաղվեն իրավապահ մարմինները և կառավարությունը, կառավարության անդամները համապատասխան կերպով պետք է հետամուտ լինեն այդ հարցին։ Ես այդ հարցով չեմ զբաղվելու և ճիշտ ասած կուզեի պատասխանել այն հարցերին, որոնք իմ գործունեության շրջանակում են։ Ես կարծում եմ բոլորի համար շատ ավելի լավ կլինի, եթե ես անդրադառնամ այն հարցերին, որով ես եմ զբաղվում։ Տիկին Նազարյան, բարգավաճ Հայաստանը, որի հետ իդեպ այժմ դուք կառավարություն եք կազմում և կիսում եք կառավարության պատասխանատվությունը, ձեզ մեղադրում է ուղղակիորեն թե անուղղակիորեն իրենց սև PR անելու մեջ և նաև մեղադրանքներ հնչեցնում ձեր հասցեին, թե այդքանից հետո ով է սերժական նորովականը, դուք թե իրենք, ամեն դեպքում նաև պնդում է, որ քաղաքապետի ձեր թեկնածուն վախենում է իրենց հետ բանավիճելու և հրավեր է եղել առանց Նիկոլի բանավիճի, իսկապես ձեր թեկնածուն միայնակ վախ ունի բանավիճելու քաղաքապետի մյուս թեկնածուների և մասնարապես Նաիրա Զոհրաբյանի հետ? Շնորհակալություն։ Նախ սև PR-ի մասին, կարծես թե նոր պարզ դարձավ, որ հենց Տիկին Զոհրաբյանը և Բարգավաճ Հայաստան ուսակցությունն է սև PR-անում, մեղադրելով, որ մեր ցուցակում կան անձինք, ովքեր կապ ունեն իշխանության ներկայացուցիչների հետ։ Մինչդեռ մենք ունենք նախկինում արձանագրված փաստեր, որ հենց Սարոյան Դաշինքի 9 անդամներն են կողմ քվեարկել Սերժ Սարգսյանին վարչապետի ընտրության ժամանակ։ Նրանք են կոալիցիայի մեջ եղել հանրապետական կուսակցության հետ։ Նրանք հենց Տիկին Զորավյանն է, որ կողմ է քվեարկել մարտի 1-ին հատուկ դրություն մտցնելու որոշմանը։ Եվ այդ ամենից հետո նրանք համարում են, որ մենք ենք սև PR-անում։ Իսկ ինչ վերաբերվում է Հայկ Մարությանի բանավեճերի մասնակցությանը, ես միշտ կողմ եմ եղել, որ թեկնածուները մասնակցեն բանավեճի, բայց այս հարցը որոշում է անձամբ թեկնածուն, և ես կուզեմ, որ դուք ինքներդ այդ հարցը ուղեք հենց թեկնածուին։ Չգիտեք ինչ վերնա խուսափում այդ բանավեճերից։ Ես չեմ կարծում, որ խուսափում է։ Դուք ինքներդ գիտեք, որ այս օրերին և առաջիկա օրերին, քանի որ քարոզարշավի ժամանակաշրջանը շատ կարճ է, ինքը ամբողջ օրը անցկացվում է վարչական շրջաններում հանդիպումներ ունենալով քաղաքացիների հետ։ Հավանաբար այդ շփումը շատ ավելի կարևոր է համարում, բայց ես ներողություն, եթե հիշում եք, նույն վաճառաբանությունը Տարոն Մարգարյանն էր բերում ժամանակին, թե Տարոն Մարգարյանը, ես չեմ հիշում, որ Տարոն Մարգարյանը երբևէ քայլում էր փողոցներով և իր քարոզարշավներ անում, թրուցիկ բաժանելով և պատասխանելով քաղաքացիների հարցերին։ Այնուամենայնիվ ես կարծում եմ, որ թեկնածուները լավ կլինի, որ մասնակցեն բանավեճը։ Տիկին Նազարյան, քաղաքացիական պայմանագիր կուսակցության կամ իմ քայլը Դաշինքի հարաբերությունները կամ իշխանության հարաբերությունները առհասարակ կառավարության մաս կազմող Հոյիդայի հետ, այսպես ասած, շոկոլադային չեն։ Կառավարության մաս կազմող ԲՀԿ-ի հետ նույնպես կարծես թե այն չեն, դարված են։ Հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի վերջին ելույթները քարոզարշավին, հանրահավաքներին, այդ ասֆալտին փռելու, չգիտեմ, օլիգարխիայի դեմ ելույթները, նաև սկսած Նասկուց, Շարասուներ և այլն, Հայաստանից լարելու սպառնալիքներ, զգուշացումներ, այսպես ասած, երեկ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ նրանք, ովքեր Հայաստանում իրավիճակ են դարում, կլարվեն Հայաստանից, ժողովուրդը նրանց կլարի Հայաստանից բարեսբուն իմաստով։ Հիմա տեսեք, այս ամեն ինչը արդյոք չի վկայում, որ այնուամենայնիվ Հայաստանում վհուկների որս է սկսել։ Շնորհակալություն։
Մենք հիշում ենք, ինչպես Նիկոլ Փաշինյանը ընտրվեց վարչապետ, դա սովորական պայմաններ չէին, եւ այն պատգամավորները, ովքեր Նիկոլ Փաշինյանին ընտրեցին վարչապետ, ինչ որ առումով պարտադրված էին, այդ պարտադրանքը փողոցից էր, քաղաքացիների ճնշմամբ դա իրականացվեց, այսինքն նրանց բարի կամքով չէր, եւ մեր համագործակցությունը կառավարությունում նույնպես այդ իմաստով պարտադրված է, ոչ թե մեր ընտրությունն է մեծ հաշվով։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի այն հանրահավաքների ժամանակ ասած խոսքերին, տարբեր, ճիշտ ասած ես չէի ուզի մեկնաբանել, այն է, ինչ նա ասվում է, թող այդպես լինի։ Շատ կարևոր է հասկանալ կոնտեքստը, այդ արտահայտությունները արվում են ի պատասխան, մենք ունենում ենք տեղեկություններ, որ ընդրակաշարք են բաժանում, իրավապահ մարմինները պետք է զբաղվեն այդ հարցով և ճշտեն։ Այո, մենք դիմել ենք իրավապահ մարմիններին, փոխանցել ենք տեղեկություններ, որովհետև քաղաքացիները մեզ ակտիվ հաղորդում են լուրեր դրա մասին, եւ ըստ էության այդ կոշտ արտահայտությունները ուղղված են այն անձանց, քաղաքական գործիչներին, գուցե նաեւ ովքեր գործում են հեղափոխության դեմ, հեղափոխության արժեքներին դեմ եւ օրինականությանը դեմ, որովհետեւ մենք խոստացել ենք արդար եւ ազատ ընտրություններ, եւ եթե կլինեն մարդիկ, քաղաքական գործիչներ կամ ընտրակաշարքի բաժանման կազմակերպիչներ, ապա նրանք ըստ էության վտանգում են ընտրությունների օրինականությունը եւ պետք է համապատասխան վերաբերմունքի արժանանան։ Նաեւ այո, քշվեն Հայաստանից։ Փոխաբերական իմաստով պետք է քշվեն Հայաստանից, չգիտեմ, մասնակցեն ընտրությունների։ Քշվելու մասին ամեն դեպքում օրենք չկա։ Պարզ է, օրենք չկա, բայց ես կրկնեցի պարոն վարչապետի ասած այդ իմաստով, բնականաբար օրենքի սահմաններում պատասխանատվության ենթարկվելու մասին է խոսքը։ Իրավապահ մարմինները պետք է պարզեն, ես չգիտեմ, ես ընդամենը ունեմ տեղեկություն, այսօր առավոտյան ստացա, որ ինչ-որ համայնքում, շենքում, մարդկանց, տներում, այո, թող իրավապահ մարմինները պարզեն դա։ Տիկին Նազարյան, դա մասսայական բնույթ է կրում, թե առանձին դեպքի։ Չեմ կարող ասել, առանձին դեպքի մասին ունեմ տեղեկություն, անմիջապես հաղորդել ենք իրավապահ մարմիններին։ Այլ հարցեր։ Շնորհակալություն։